Բոլոր օրերից գուցե առավել անգույն տարտամը այսօրն էր, որ կար։ Իսկական միջակ ու տափակ մի օր, բայց նա ինձ համար մի արքիմեդյան օր դարձավ հանկարծ։ Ոչ այն է, կարծես նորից ծնվեցի, ոչ այն է, հանկարծ առաջին անգամ գտա ինքս ինձ։ Խորամուխ եղա ստվերի բազում երանգների մեջ, և լույսի բոլոր զգայարաններն ինքս զգացի, և ծաղիկների ներկերի հյութը ինձ հայտնի դարձավ։ Դարձա ընդերքի մրափող ապար, ժայռի քարաքոս, որ արթուն է միշտ։ Դարձա երազկոտ ջրհորի նման և մտամոլոր, որպես արահետ։ Ես ըմբռնեցի, որ եթե ունես թռցնող թևեր, չես զգա երբեք ծանրությունը քո, և այն հասկացա, որ դրամի պես մաշվել են արդեն բառերը բոլոր։ Հասկացա նաև, որ մինչև անգամ լավ է ավելի բառերն իրար հետ կապ իսկ չունենան, քան թե չունենան կշիռ ու արժեք։ Հիշեցի նաև այն խոսքը հայտնի, որ եթե մեկից կոչվես մեծամիտ և կամ անհեթեթ և կամ խելագար, դու հակառակը չես ապացուցի, որքան էլ ջանաս։